տարապող մարդու աղոտքը, Տեր, քո զայրույթով մի հանդիմանիր ինձ, և քո բարկությամբ ինձ մի խրատիր, քանզի քո նետերն ինձ հարվածեցին, և քո ձեռքն ինձ վրա ծանրացավ, մարմնիս համար բուժում չկա քո բարկության դեմ, ոսկորներս հանգստություն չունեն իմ մեղքերի պատճառով, անօրենություններս գլխիցս վեր բարձրացան, սաստիկ բերան պես ծանրացան վրաս, վերքերն իմ նեխեցին ու փտեցին անզգամությանս հետևանքով, տարապեցի և խիստ նվաստացա, գիշեր ցերեկ շրջեցի վշտացած, քանզի հոգիս լցվեց տանջանքներով, և մարմնիս համար բուժում չկա։ Չարչարվեցի և սաստիկ կորացա, մռնչացի սրտիս հեծությունից, Տեր, ամբողջ ցանկությունս առաջ դե, և հառաչանքս չծածկվեց քեզնից, սիրտս պխտորվեց իմ մեջ, և ուժս լքեց ինձ, աչքերիս մեջ լույսի նշույլիս չկա, բարեկամներս և ընկերներս մոտեցան ու կանգնեցին իմ առջև, և մերձավորներս ինձնից հեռու մնացին, ինձ հետապնդողները բռնադատեցին ինձ, իմ դեմ չարիք նյութողները անօրենություն խոսեցին, և գիշեր ցերեկ նենգություն մտածեցին, իսկ ես դարձա ինչպես խուլ, որ չի լսում, ինչպես համր, որ բերանն իր չի բացում, ես դարձա ինչպես մարդ, որ չի լսում, և որի բերանում խոսք չկա, ես հույսս քեզ վրա դրի, ով Տեր, ու դու կլսես ինձ, Տեր իմ Աստված, ասացի, թող թշնամիներս չծիծաղեն վրաս, երբ ոտքս սայթաքեց, նրանք հոխորտացին իմ դեմ, ես պատրաստ եմ տանջանքների, և իմ ցավերը միշտ առջևս են, կպատմեմ իմ անօրենությունները, և կհոգամ իմ մեղքերի մասին, բայց թշնամիներն իմ ողջ են ու հավելի հզոր, քան ես, և բազմացել են նրանք, ովքեր հանիրավի ատում են ինձ, ովքեր ինձ չարության պատուցեցին բարու փոխարեն, և չարախոսեցին իմ մասին, քանզի ես արդարության բեի ընթանում, մի լքիր ինձ, Տեր իմ Աստված, և մի հեռացիր ինձնից, ուշ դարձրու, որ ինձ օգնես, ով իմ փրկիչ Տեր։